Մասնագիտությամբ ինֆորմատիկ եմ եւ հաշվապահ, աշխատում եմ դպրոցում որպես ուսուցչուհի։ Ես Մարիան եմ, ամուսնուս հետ զբաղվում ենք փոքրիկ բիզնեսով։ Ես Նարինեն եմ, աշխատել եմ խանութում որպես վաճառողուհի։ Ես Անի Շահբազյանն եմ, մասնագիտությամբ նկարչուհի եմ։ Covid-ի պայմաններում իմ աշխատանքը կտրուկ ցենց մարեց, փակեցինք վաճառքի կետը, ոչ մեկս չէինք աշխատում եւ մենք մտածեցինք, որ ավելի ճիշտ է թեյերի արտադրությամբ զբաղվել, պետք է լինի մեր սարերի, մեր լեռների թեյերը, ու ոնց որ արդեն սկսեցինք բոլորով միասին հավաքվել ամեն օր ու լուծում գտնել, որտեղից պիտի սկսենք, ոնց պիտի սկսենք։ Իհարկե բոլորի օգնությամբ, մեր ծնողների, ամուսինների, եղբայրների, բոլորի աջակցությամբ սկսեցինք բիզնես։ Ուսումնասիրեցինք թեյի գաղտնիքները, թեյի պատրաստման եղանակները, հմտությունները, ինչպես են պատրաստում, հավաքում, չորացման պրոցեսները, նրբությունները։ Շատ դեպքեր են պատահել, մի օր, երկու օր, երեք օր գնացել ենք, չի եղել, չենք հավաքել, հավաքել ենք շատ քիչ, հետ ենք եկել, չենք ընկճվել։ Ես ուսուցիչ եմ, սովորեցնում եմ երեխաներին, բայց եկա մի ժամանակ, երբ ես ինքս պետք է նորից սկսեի սովորել եւ հմտացա գրաֆիկական դիզայնի մեջ, դա մեզ օգնեց ստանալու մեր տուփերի դիզայնը, նաեւ գումար խնայեցինք պիտակների ստեղծման եւ տպագրման վրա։ Որսով առավոտ ծեքին հավաքվում, բարձրանում ենք լեռներ, երեկոյան մթն շաղին ընկնելու պես նոր վերադառնում ենք տուն։ Մոտ 250 կիլո առաջի տարի հավաքեցինք կամ վարեցինք 4 հունգ։ Լավ արդյունքի հասնելու համար անընդհատ պետք է պրպտալ, փորփրել, տեղում չկանգնել, չդոփել։ Շատ կարևոր է հոգեբանորեն, որ կինը ունենա իր գործը, իր զբաղմունքը, պետք է չվախենալ, որ չես կարողանա, չես հասցնի, ձեռք բերել գիտելիքներ, հմտություններ եւ ամեն ինչ կստացվի։